Հուսիկ վարդապետ Մովսիսյան Միաբան մայր աթորո սրբո էջմիածնի Հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցվո պատմություն Շրջան 4-րդ գլուխ 4 Հակոբ դ Ջուղայեցի և նրա ջանքը հայ տպագրության ծաղկեցնելու մասին Հակոբ կաթողիկոսի հոգացությունը ջրի համար Եղիազար այնթավցու արկածները Պորսո պատիարքարանի շփոթությունները Թլթլյանք Հակոբ չորրորդի Երուսաղեմ և Պոլիս գնալը Եղիազար այնթավցու կաթողիկոսանալը և խռովությունները Հակոբ կաթողիկոսի երթը Պոլիս և Երուսաղեմ Եղիազարի կաթողիկոսությունը Հերուսաղեմ Պորսո պատիարքական խռովությունները և Հակոբ կաթողիկոսի նորից Պոլիս գնալը և այնտեղ վախճանվելը Նիկոլ եպիսկոպոս և Վլեհաստանի հայոց կորուստը Փիլիպոսին հաջորդեց Հակոբ չորրորդ Ջուղայեցի, որ աշակերտելով նոր ջուղայու առաջնորդ Խաչատուր վարդապետ կեսարացուն, նրանից աբեղա ձեռնադրվեց: 1646 թվականին եկավ Էջմիածին, մեծամեծ ծառայություններ կատարեց և Փիլիպոս կաթողիկոսից եպիսկոպոս ձեռնադրվեց: Կարգվեց Մաղարաթա Սուրբ Ստեփանոսի Էվանած առաջնորդ և ի հիմանե վերաշինեց նույն վանքը, որ առաջ փոքր մենաստան էր: Հակոբ չորրորդ հաջորդելով Փիլիպոս կաթողիկոսին 1655 թվականին ապրիլի 8-ին Ծաղկազարդի օրը Սուրբ օծումը ընդունեց: Նա հայկական տպագրությունը ծաղկեցնելու համար Փիլիպոսի նոտար Ծարեցի Մատթեոս Սարկավագին Եվրոպա ուղարկեց: Մատթեոս Ծարեցի Ամստերդամ քաղաքում յուր հաստատած տպարանը պարտքերի հետ յուր կենաց վերջին օրերում հանձնեց Ուշիի Սուրբ Սարգիս վանահայր երևանցի Ոսկան վարդապետի եղբայր Ավետիսին, որ Հոլանդիայում վաճառականություն էր անում: Ավետիսի տպարանը հանուն Սուրբ Էջմիածնի վերակոչելով Հակոբ չորրորդ կաթողիկոսի հաճությամբ հանձնարարականով յուր եղբայրը Ոսկան վարդապետ երևանցուն կանչեց Ամստերդամ, որ սկսեց հառաջ վարել տպագրության գործը, հրատարակելով կրոնական և պատմական գրքեր, ընդ որում և Աստվածաշունչ Սուրբ Գիրքը: Հակոբ դ Ջուղայեցի Փիլիպոս կաթողիկոսի սկսած զանգակատան շինությունը մեծ դժվարությամբ ավարտելուց հետո 1658 թվականին անձամբ գնաց Ասպահան, կաթողիկոսության հաստատության հրովարտակը ստանալով վերադարձավ Սուրբ Էջմիածին և սկսեց շինության ու բարեկարգության հոգ տանել: Ստորերկյա ջրանցքը շինեց Քանքա, Քասախ գետից մինչև վանքը, գետի սուզմունքից մաքուր և վճիտ ջուր բերելով: Արտորեից ոռոգման համար շինեց 3 հատ լճեր, մեկը վանքի հյուսիսային կողմում 3 վերստ հեռավորության վրա Քարաքաթի գյոլ, մեկը Սուրբ Խրիսմեանց դեպի հյուսիս-արևելք փոքր ինչ հեռավորությամբ, իսկ երրորդը Մանկասար կոչված այգիների մոտ: Շինեց ուրիշ լճեր և քանքաներ, ուր որ հարմար տեսավ: Մինչ Հակոբ չորրորդ Ջուղայեցի այս շինությանց հոգսերով էր զբաղվում, ոմն Վոնոփրիոս անուն վարդապետ յուր մի քանի համախոհների հետ սկսեց ըմբոստանալ կաթողիկոսի դեմ և բանակցել Երուսաղեմա պատիարքական փոխանորդ Եղիազար այնթավցու հետ, համոզելով, որ գա Սուրբ Էջմիածին և խոստանալով, որ կկաթողիկոսացնե նրան: Եղիազար անթավցի, որ Պորսո պատիարքությունից ընկել էր Փիլիպոս կաթողիկոսի ձեռքով, մնալով Պոլսում Փիլիպոսի մահվանից հետո միացավ Հովհաննես Մուղնեցու հակառակորդների հետ և Մարտիրոս վարդապետ Կաֆայեցու գործակցությամբ Մուղնեցում պատիարքությունից հանեց, բայց ինքը ևս չկարողացավ պատիարք դառնալ, որովհետև
պատիարքության թեկնածուները շատ էին, որոնց մեկն էր ոմն Թոմա վարդապետ Բերիացի, համախոհ Կղեմես Գալանոսի։ Այս խառնաշփոթ ժամանակին Երուսաղեմա Աստվածատուր պատիարքը ևս պոլիս եկավ բողոքելու հունած դեմ, որոնք հայոց իրավասության ենթակյալ հայր Աբրահամի վանքը գրավել էին։ Աստվածատուր պատիարքը տեսնելով, թե հայոց մեծամեծները զբաղված են իրենց պատիարքարանի աղմուկներով, դիմեց Եղիազար այնթափցուն, և նրա ձեռքով ոչ միայն հայր Աբրահամի, այլև Սուրբ Ծննդյան տաճարի մի դռան իրավունքը ևս ստացավ։ Ուստի և Եղիազարին յուր փոխանորդ նշանակելով ուղարկեց Երուսաղեմ։ Եղիազար Երուսաղեմում մի թակույկ ոսկի և արծաթ գտնելով, մինչ պատրաստվում էր շինությունների ձեռք զարկել, և ահա հույները առիթ ունենալով Եպարքոսի փոխվելը, նորից հետ ստացան հայր Աբրահամի վանքը և ծանր ամբաստանություններ արին Եղիազարի վրա, որ Սինա փախչելով ազատվեց մահից։ Աստվածատուր պատիարքը ոչինչ չկարողանալով անել, լքյալ սրտով վերադարձավ Երուսաղեմ, իսկ հույները հրովարտակ հանեցին Սուրբ Հակոբա վանքին ևս տիրելու և Եղիազարին գլխատելու համար։ Եղիազար այնթափցի այս հրամանի Երուսաղեմ հասնելը լսելով, թանկագին ընծաներով կարողացավ առժամանակ մի հրամանի կատարումը հետ ձգել, այլև հաջողեց Դամասկոսի կուսակալին մի թուղթ գրել տալ դեպի Եպարքոսը, թե հունած գանգատները հայոց մասին զրպարտություններ են, թե որովհետև ամեն ազգ Երուսաղեմում իր առանձին տեղն ունի, այդպես ևս Սուրբ Հակոբա վանքը հայոցը լինելով անհնարին է հունած հանձնել։ Կուսակալը այս թուղթը իր հաշիվ Եղիազարի թանկագին ընծաներով հատուկ պաշտոնյայի ձեռքով ուղարկեց Եպարքոսին։ Եղիազար ևս առանձին մարդիկ ուղարկեց պոլիս, հայտնելու գործի եղելությունը։ Աստվածատուր պատիարքը ևս գնաց պոլիս։ Դամասկոսի կուսակալը շահի ակնկալությամբ յուր մոտ էր պահում Եղիազարին, խոստանալով Սուրբ Հակոբը դարձյալ հայոց հանձնել։ Բայց Եղիազար տեսնելով, որ խոստման վախճան չկա, գաղթ խույս տվեց գնաց պոլիս, և դեռ չհասած, թլթլյանց մատնությամբ բռնվեց, տարվեց Եպարքոսի մոտ և չարաչար տանջանքից հետո երկաթի կապանքներով 34 օր բանտարկվեց։ Վերջապես ազատվելով բանտարկությունից և դիպող առիթ ունելով Եպարքոսի խնջույքը յուր որդու Կարնո կուսակալ նշանակվելուն համար, դիմեց Եպարքոսին և արքունի հրովարտակով 1659 թվականին հունած ձեռքից ազատեց Սուրբ Հակոբա վանքը։ Հովհաննես Մուղնեցու անկումից հետո Պոլսո պատիարքական աթոռը թափուր էր մնացել, և այսպես մնալուն պատճառն էին տեղակալ կոչվող աշխարհական անձինք։ Տաճկաց կառավարությունը այս դրության վախճան տալու համար առաջարկեց հայոց անպատճառ պատիարք ընտրել և մինչ հայերը երկարաձգում էին գործը, Թոմա վարդապետ Բերիացին ի տեղի 140,000 փողի 400,000 խոստանալով ի նպաստ արքունի գանձան, ստացավ Պոլսո պատիարքության իրավունքը, յուր իրավասության տակ ունենալով նաև Երուսաղեմի պատիարքությունը։ Եվ որովհետև ինքը Ադրիանապոլսում Եպարքոսի մոտ էր, Պոլսում յուր փոխանորդ կարգեց Նիկողայոս Թուլկարանցուն, իսկ նրան գործակից Բերիացի Դավիթ վարդապետին ու Վանեցի Թլթլ կոչված աստվածատուր քահանային։ Այս լուրը առնելուն պես տեղակալ կոչվող աշխարհականք որոշեցին ամենևին չընդունել Թոմային և նրա համախոհներին։ Մինչ այն Թոմա վարդապետ պատիարքական շքով հասավ պոլիս։
Տեղակալները տեսնելով, որ ոչինչ չկարողացան անել, սկսեցին ժողովրդին գրգռել Թոմայի դեմ ասելով, որ նա պատիարքարանի հարկը ծանրացրեց, ինքնակամ եկեղեցու իրավունքը հափշտակեց և Երուսաղեմի աթոռը նվաստացրեց։ Ժողովուրդը գրգռված այս շշուկներով դիմեցին Եպարքոսի փոխանորդին բավականություն խնդրելու, գահընկեց անելով Թոմային։ Բողոքը ավելի ևս զորավոր կացուցանելու համար հայտնեցին, որ Թոմա հարազատ հայ չէ, այլ կաթոլիկ, և թե նա Եվրոպայից եկած է իբրև լրտես։ Թոմա վարդապետ պարտավորվեց և մնաց մահապարտների բանտում 29 օր, որին հակառակորդ բանտում սուրճի հետ թույն տվին և սպանեցին 1658 թվականին։ Թոմայի կուսակցությունը յուր պարագլուխ Թլթլ աստվածատուր քահանայի անվամբ Թլթլյանք կոչված և նրա հակառակորդները երկար ժամանակ միմյանց դեմ զինված մեծամեծ չարիքը հասցրին միմյանց և եկեղեցուն, ծանր տուգանքների ենթարկելով միմյանց և եկեղեցուն։ Այս խռովության ժամանակ Եղիազարի ջանքով պատիարք նշանակվեց նրա և աստվածատուր պատիարքի աշակերտ Մարտիրոս Կաֆայեցի, որ եկեղեցիների վրա հազարական դահեկան տուրք նշանակեց, տուգանքներից և այլ ծախսերից առաջացած պարտքը վճարելու համար։ Այս բանը ևս մեծ խռովությանց տեղիք տվեց և Մարտիրոս Կաֆայեցի Թոմայի մահվան տուգանքը վճարելու հրովարտակը եկեղեցում կարդալ չթողնելուն համար մի քանի գլխավորների հետ մահապարտների բանտը դրվեց և թեև շուտով միջնորդների ու ծանր ընծաների շնորհիվ ազատվեց, բայց դարձյալ 40-օրյա արգելանքին ենթարկվեց պատիարքության հարկը ի տեղի 140,000 փողի, Թոմայի խոստացած 400,000 փողը վճարելուն համար։ Ձեռնտությամբ Տիվրիքսոց, որ շատ փարթամացած էին, Պորսում տեղվույն առաջնորդ Ղազար վարդապետ պատիարք դարձավ, իսկ Մարտիրոս Կաֆայեցի գոլով Սուրբ Էջմիածին Հակոբ կաթողիկոսից ձեռնադրվեց Խրիմի եպիսկոպոս։ Ղազարի ձեռքից էլ պատիարքությունը ձեռնտվությամբ Թլթլյանց խլեց Սուրբ Էջմիածնի նվիրակ Ոմն Հովհաննես Թութունջի Մականվանյալ, որ ժողովրդյան անունով մի հանրագրություն պատրաստել տվեց, որով հայտնում էր, որպես թե պոլսեցիք կամենալով Սուրբ Էջմիածնի իրավասության տակ մնալ, Տիվրիքցի Ղազարին գահընկեց են արել և տեղը Սուրբ Էջմիածնի նվիրակության արդյունքով կարգել են Սուրբ Էջմիածնի հարազատին ու խոստանում են նրա պատիարքության հասույթից Սուրբ Էջմիածնի նվիրակության ծախսյալ դրամները հետզհետե Սուրբ Էջմիածնին ուղարկել։ Թղթատարները Պորսից հազիվ էին հեռացել, Տիվրիքցի Ղազարի կուսակրած մատնությամբ բռնվեցին և ծանր տուգանքներով հազիվ ազատվեցին, իսկ Հակոբ Ջուղայեցի լսելով Հովհաննես վարդապետի արարքը զայրացավ և գրեց պոլսեցվոց, թե Ղազարի հայտնի ատելությունը դեպի Էջմիածին իրեն ատելի էր կացուցանում ժողովրդյան մոտ և Սուրբ Էջմիածնին սիրելի, իսկ Հովհաննես յուր կեղծավորության շնորհիվ թե իրեն և թե Սուրբ Էջմիածինը ատելի պետք է դարձներ ժողովրդյան։ Կաթողիկոսի այս թղթովն Հովհաննես ավելի ևս ատելի դարձավ ժողովրդյան և գահընկեց եղավ, բայց և շուտով դարձյալ պատիարքության իրավունք ստացավ Եղիազար Այնթապցու և Թլթլյանց ձեռնատվությամբ, որոնք հաջողել էին իրենց կողմը հանկուցանել հակառակ Սուրբ Էջմիածնի ցանկության Սուրբ Էջմիածնի նվիրակներին։ Ճարտար, հնարագետ և գործունյա Եղիազարը, որ Պորսո պատիարքությունից արձակվելուց հետո Երուսաղեմի պատիարքի փոխանորդ կարգվելով, Երուսաղեմում հայոց վերաբերյալ տնօրինական տեղած իրավունքը պահպանելու համար մեծամեծ նեղություններ էր կրել, 1663 թվականին առիթ ունենալով
Սսո Խաչատուր կաթողիկոսի Երուսաղեմում լինելը եւ Սուրբ Էջմիածնի միաբան Ոմն Վոնոփրիոս վարդապետի ու նրա համախոհների դրդումը կամեցավ գոնե տաճկահայոց վրա կաթողիկոս լինել։ Ուստի Խաչատուր կաթողիկոսի հետ դաշն կապեց, որ նա Կիլիկիայի կաթողիկոս մնա, իսկ ինքը մնացյալ օսմանյան հայոց։ Այս դաշինքից հետո, մինչ Խաչատուր կաթողիկոս Կիլիկիա վերադառնալիս Ոմն Անդրեաս ասորվոց հակաթոռ կաթողիկոսերոցում Բերիայում Դավիթ վարդապետ Բերիացի գրգռված ասորվոց մյուս կաթողիկոսից գնաց Պոլիս և զանազան մեղադրություններ բարդելով Խաչատուրի վրա Սսո կաթողիկոսության իրավունք ստացավ և սիս հասնելով կաթողիկոս օծվեց։ Խաչատուր կաթողիկոս Սսո և Եղիազար փութացին Պոլիս, առաջինը յուր ձեռքից հափշտակված կաթողիկոսության համար բողոքելու, իսկ երկրորդը օսմանյան հայոց վրա կաթողիկոսության հրովարտակ ստանալու, որ և ստացավ եպարքոսի մոտ մեծ ազդեցության տեր Ապրոչելեպիի խորհրդով և լռելյան վերադարձավ Բերիա, ուր հրավիրեց նաև Խաչատուր կաթողիկոսին կաթողիկոսական օծումն ընդունելու համար։ Պոլսեցիք երբ իմացան այս, ապշեցին և Երեմիա Չելեպիին, որ բանագետ ու գրագետ մարդ էր, ուղարկեցին Եղիազարի մոտ համոզելու, որ նա հեռու մնա ազգը երկպառակտող յուր խորհրդից։ Սակայն ոչինչ արդյունք չունեցավ Երեմիա Չելեպիի պատգամավորությունը, և Խաչատուր կաթողիկոս Բերիա հասնելուն պես, տեսնելով Եղիազարի հրովարտակը, նրան 1664 թվականին կաթողիկոս օծեց։ Եղիազար կաթողիկոսության հետ ստացել էր և Երուսաղեմի պատրիարքության իրավունքը, բայց երբ հասավ Երուսաղեմ, Աստվածատուր պատրիարքից տեղվույն կուսակալի ձեռքով մերժվեց, ուստի և սկսեց դեգերել Եգիպտոսում, Դամասկոսում և այլ տեղեր։ Պոլսո ժողովուրդը սկսեց երկպառակտվել։ Մի մասը մանավանդ Պարսից երկրից գաղթածները, որ արևելցի էին կոչվում, Սուրբ Էջմիածնի կողմն էին, իսկ անատոլիցիք և Պոլսո բնիկները մեծ մասամբ Եղիազարի կողմն էին։ Հակոբ IV կաթողիկոս Ջուղայեցի այս շփոթությունը և խռովությունը հանդարտեցնելու համար ամենայն տեղ սիրո և խաղաղության գրեր ուղարկեց և հատկապես Երուսաղեմ ու Սիս։ Հատուկ պատգամավոր ուղարկեց նաև Եղիազարի մոտ համոզելով, որ խռովության պատճառ չդառնա։ Սուրբ Էջմիածնի ի սրտե համախոհների թելադրությամբ և հարուստ ընծաներով հրապուրված Դամասկոսի և այլ տեղյաց կուսակալները խնդրանքներ կարգեցին Եղիազարին կալանավորելու, բայց նա ծպտյալ տաճիկ վաճառականի տարազով, ինչպես շատ անգամ արել էր, մեծամեծ դժվարությամբ հասավ Պոլիս, ապա Ադրիանապոլիս, ուր էր եպարքոսը, և թեև չհաջողեց Երուսաղեմի պատրիարքությունը ձեռք բերել, բայց Ապրոչելեպիի օգնությամբ հաստատվեց յուր կաթողիկոսական իշխանության մեջ։ Այս խռովության վերջ տալու համար Հակոբ կաթողիկոս Ջուղայեցի գնաց Զմյուռնա և Պոլիս գնալու տեղ Երուսաղեմ գնաց Աստվածատուր պատրիարքի ու նրա փոխանորդ Մարտիրոս Կաֆայեցու հետ նախապես խորհելու համար։ Մինչ Հակոբ Երուսաղեմում էր, Եղիազար կաթողիկոսական հրովարտակի հետ ստանալով նաև Երուսաղեմի խնամակալության իրավունքը և վերադառնում էր Երուսաղեմ, թլթլյանք հայտնեցին կառավարության, թե ծանր ամբաստանություն ունեն Եղիազարի վրա, և զինվորների միջոցով Եղիազարին Բուրսայից հետ դարձրին Պոլիս, ուր Եղիազար հարգելի և համակրելի դարձավ յուր պերճախոս քարոզությամբ և վայելուչ վարմունքով։
Եղիազարի հաջողության լուրը Երուսաղեմ հասնելուց հետո Եղիազարի մասին Աստվածատուր պատիարքից և տեղվույն դատավորից ամբաստանության թուղթ առնելով Մարտիրոս Կաֆայեցի հասավ Պոլիս և սկսեց թլթլյանց ու արևելցի կոչվածների հետ միասին Եղիազարի դեմ գործել, բայց Եղիազարը Եպարքոսի խորհրդակից Ապրո Չելեպիի հրահանգությամբ և Մարտիրոս Կաֆայեցու անխորհուրդ ու հողդողդ վարմանց շնորհիվ 1666 թվականին ստացավ նաև Երուսաղեմի պատիարքությունը և Պոլսից շրջաբերական թղթեր ուղարկեց ամենայն տեղ և Երուսաղեմ, պատվիրելով Երուսաղեմացվոց, որ եթե Հակոբ կաթողիկոս ուխտի համար եկած է, սիրաշահելով ճանապարհ դնեն, իսկ եթե ոչ, իսկույն արտաքսեն։ Հակոբ իմանալով այս, ինքնին դուրս եկավ Սուրբ Հակոբյան զվանքից և գնաց հունածվանքը և վերջապես վեր առած պարտուծ պարտատերերի հետ եկավ Պոլիս։ Եղիազար նախքան Երուսաղեմ վերադառնալը Պոլսում մեծ հանդեսում 7 եպիսկոպոս ձեռնադրեց և ճանապարհ դուրս գալուց հետո միայն լսեց Հակոբի Պոլիս գալը։ Հակոբ Սկյուտայում բնակություն հաստատեց և նրա գալստյան լուրն առնելով ոչ միայն թլթլյանք և արևելցիք, որ Էջմիածնի նախանձախնդիր դերն էին ստանձնել, հայցելություն շտապեցին, այլև քաղաքի հայազգի մեծամեծները և նույն ինքը Եղիազարի պաշտպան Ապրո Չելեպին։ Հակոբ IV յուր քաղցր բնավորությամբ և առաքինի վարքով գրավեց նաև Եղիազարյանների սիրտը։ Գնաց Ադրիանապոլիս, Եղիազարին պատիարքությունից արքունի հրովարտակով հանելուց հետո Մարտիրոս Կաֆայեցուն Երուսաղեմի պատիարք, իսկ Սարգիս Թեքիրդացուն Պոլսո պատիարք կարգեց և Օսմանյան հայոց վրա ևս կաթողիկոսության հրովարտակ ստանալով 1667 թվականին վերադարձավ Սուրբ Էջմիածին։ Եղիազար հաճելով Երուսաղեմա և Դամասկոսի կուսակալների սիրտը, դարձյալ սկսեց վարել կաթողիկոսության և պատիարքության իրավունքը, իսկ Մարտիրոս Կաֆայեցի մնալով Պոլսում միշտ խռովությանց պարագլխի դերը սկսեց խաղալ, որովհետև Սարգսի մահից հետո, երբ կամենում էր պատիարք դառնալ, ժողովուրդը չընդունեց նրան, այլ ընդունեց Սուրբ Էջմիածնի միաբան Մեղրեցի Ստեփան վարդապետին, որ զգոնամիտ մարդ լինելով մինչև յուր մահը 4 տարի խաղաղությամբ վարեց յուր իշխանությունը։ Պոլսո պատիարքությունը շնորհիվ թլթլյանց և Մարտիրոս Կաֆայեցու կարճ ժամանակով խաղալիք մնաց Հովհաննես Ամասիացու, Անդրեաս և Կրպե Կարապետ կոչեցյալ տգետ քահանաների ձեռքը, մինչև անգամ օսմանյան բանակի հացագործ Ոմն Էքմեկչի Սարգիս, ստանալով պատիարքության իրավունք, քահանա ձեռնադրվեց և սկսեց վարել յուր իշխանությունը։ Հակոբ IV Ջուղայեցի այս չարյաց արարչքը առնելու համար 1679 թվականին, չնայելով յուր ծերության, նորից հասավ Պոլիս և խաղաղության հնար գտնելու համար հրավիրեց նաև Եղիազարին և խորհրդով Երեմիա Չելեպիի, Մարտիրոս Կաֆայեցուն ուղարկեց Երուսաղեմ Եղիազարի հետ հաշտվելու։ Պենտեկոստեի տոնից հետո, երբ Եղիազար պատրաստվում էր Պոլիս գնալ, Հակոբ IV Ջուղայեցի հիվանդացավ և 82 տարեկան հասակում 1688 թվականին օգոստոսի 2-ին վախճանվեց ու մեծ պատվով թաղվեց Բեյողլուի հասարակած գերեզմանում։ Հակոբ IV կաթողիկոսի օրով այս ընդհանուր խառնաշփոթության ժամանակ Լեհաստանի հայերի մեջ ևս մեծ խռովություն կար տեղվույն Նիկոլ Թորոսովիչ եպիսկոպոսի պատճառով, որ Մելքիսեդից հակառակ ժողովրդյան ցանկության 1628 թվականին ապօրինաբար եպիսկոպոս ձեռնադրվելուց հետո յուր ապօրեն գործերով ժողովրդին միշտ ատելի մնաց
վասնզի թե յուր իշխանությունը բռնի հաստատել տալու եւ թե յուր սեղեխներին բավականացնելու համար վատնում էր եկեղեցու գույքը, որ մեծ գայթակղություն էր պատճառում ժողովրդին։ Նիկոլ եկեղեցական կանոններից շեղվելու համար հանդիմանություն ստացած լինելով Էջմիածնի նվիրակ Գրիգոր Կեսարացուց, նրա դեմ վրեժխնդրության համար նախ եկեղեցու դռները փակեց եւ ապա քաղաքական իշխանության ձեռքով հետ դարձրեց նրան որպես օսմանյան տերության լրտես։ Այս բանը նույնպես մեծ զայրույթ պատճառեց ժողովրդյան մեջ։ Մովսես կաթողիկոս ժողովրդին եւ Նիկոլին հաշտեցնելու համար Կեսարիայի խաչատուր վարդապետին ուղարկեց Լվով, որպես նվիրակ։ Նիկոլ սկզբում կամեցավ նվիրակին յուր կողմը գրավել, բայց երբ տեսավ, թե ոչ միայն յուր այս մտադրությունը չկատարվեց, այլև դատաստանի է հրավիրվում, ապավինեց կաթոլիկ բոկոտն կարմելյանց վանքը եւ ընդունելով կաթոլիկություն մնաց Հռոմա գերիշխանության տակ։ Ժողովուրդը իմանալով այս, փակեց եկեղեցու դռները եւ ուխտեց բնավ չընդունել ուրացյալ Նիկոլին, բայց Նիկոլ շրջապատված լատին կրոնավորներով, կաթոլիկ ժողովրդով եւ զինվորականներով խորտակեց եկեղեցյաց դռները եւ տիրացավ նրանց։ Ժողովուրդը այս բռնությունը տեսնելով դիմեց կառավարության եւ թեև արքունիքից հրաման ստացավ եկեղեցիներին տիրանալու, տեսնելով թե ոչ միայն Նիկոլին, այլև ամբողջ կաթոլիկությունը իր դեմ պիտի լինի, ինքը եւս պարտավորվեց ի վերին երեսս կաթոլիկություն կեղծել, ներկայացնելով պապի գերիշխանությունը հաստատող հայերեն մի հին գրվածք։ Կառավարությունը պահանջեց, որ այդ թուղթը վավերացված լինի կաթողիկոսից, եւ երբ Հայք լսելով Փիլիպոս կաթողիկոսի Պորսում լինելը, շտապում էին գալ նրա մոտ վավերացնելու հիշյալ թուղթը, Նիկոլ շտապեց եւ զղջմամբ 1652 թվականին կաթողիկոսից ներման եւ օրհնության թուղթ ստացավ, վերադարձավ Լվով եւ զղջացած սկսեց հովվել ժողովուրդը հայաստանյաց եկեղեցու հոգվույն համաձայն։ Ժողովուրդը տեսնելով այս շատ ուրախացավ եւ ի սրտե հաշտվեց Նիկոլի հետ, որ սահմանեց ամեն տարի տոնել այս հաշտությունը ու միությունը։ Նիկոլ երկար ժամանակ չկարողացավ ժողովրդյան սիրտը գրաված պահել յուր զեղծ վարք ու բարքով եւ եկեղեցական իրեղենները վատնելու տրամադիր մոլությամբ։ Ուստի եւ ժողովուրդը առիթ ունենալով պապի նվիրակի Լվով գալը, չարաչար գանգատվեց Նիկոլի վրա։ Նվիրակը հուսադրելով ժողովրդին, թե շուտով չարյաց պատճառ եղող Նիկոլին մեջտեղից կվերցնեն, Պորսում հոգուտ պապականության յուր սխրագործությամբ հայտնի Կղեմես Գալանոսին Հռոմից բերել տալով Լվովում հայոց ուսուցիչ եւ քարոզիչ կարգեց։ Ժողովուրդը, որ ի վերին երեսս միայն կաթոլիկություն էին կեղծել, Կղեմես Գալանոսի եւ Նիկոլի անխոնջ ջանքին երկար ժամանակ դիմադրեց եւ 1666 թվականին առաջին անգամ Կամենից քաղաքում մատուցած լատինական ծեսով գրգռված դադարեց եկեղեցի գնալ։ Աստվածային Սուրբ Խորհրդին հաղորդվելու եւ ըստ հայաստանյաց արարողության ժամակարգություն լսելու համար ժողովուրդը գնում էր մերձակա քաղաքները, մինչև որ լատին կրոնավորները քաղաքական իշխանության ձեռքով այդ եւս արգելեցին։ Լատին կրոնավորները արգելեցին ոսկան վարդապետի տպած գրերի վաճառքը, շատ աշխատեցին այդ տպարանը Լվով փոխադրելով յուրացնել, բայց տեսնելով, թե բոլոր ջանքը իզուր անցավ, տպարանի մարսել փոխադրված ժամանակ աշխատեցին խափանել, առարկելով, թե ոսկան մոլորեցուցիչ եւ պապի դեմ գրքեր է հրատարակում։
Իսկ Ոսկանի Մարսելում վախճանից հետո այդ տպարանը Հռոմա հավատո ծավալման ժողովը հանձնեց մի կաթոլիկ հայ քահանայի։ Այս հալածանած գույժը հասավ Էջմիածին և Հակոբ չորրորդ ջուղայեցի թոխատեցի Պողոս եպիսկոպոսին ուղարկեց լվով նվիրակ, մի հնարք հնարելու, որ ոչինչ չկարողանալով անել, լատինների ձեռքով արտաքսվեց։ Հայերը ընդերկար մաքարելուց հետո վերջապես ձուլվեցին կաթոլիկության մեջ, իսկ Նիկոլ 53 տարի վեմ գլորման և քար գայթակղության մնալով 1681 թվականին մեռավ արհամարհված և ատված ամենքից, և նույն ինքը լատիններից, որոնք շողոքորթում էին նրան, քանի որ միության խնդիրը վերջացած չէր, իսկ վերջանալուց հետո սկսել էին ատել։ Վերջ չորրորդ շրջանի 4-րդ գլխին։